Իսկ ինչ է կարծում, խաղաղ իրազեկման ակցիաների ցույցերի միջոցով հնարավոր է իշխանափոխություն իրականացնել։ Իշխանությունը Փաշինյանը սկսեց, երբ որ սկսեց իր քայլերթը, իր հետ մի քանի հոգի էին եւ մեր բոլորիս հա սիրելի Չալոն։ Մենք հիմա տեսնում ենք Զարթոնք, ես տեսնում եմ, որ միանում են այս շարժմանը երիտասարդներ, որը անչափ կարևոր է։ Գիտեք, բանաձևը շատ պարզ է, եթե Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության, մենք կորցնում ենք Արցախը, որովհետև ինչպես ինքը հայտարարեց, միջազգային հանրությունը պահանջում է իրենից իջեցնել Արցախի ինքնորոշման նշաձողը։ Եթե Նիկոլ Փաշինյանը մնում է, Հայաստանը դառնում է Թուրքիայի վիլայետ։ Սա պիտի այս պարզ բանաձևը պիտի հասկանա ժողովուրդը։ Այստեղ այս կամ այն ընդդիմադիր լիդերին հավանելու, սիրելու կամ համակրան կամ հակակրան ունենալու հարց չէ։ Հարցը շատ ավելի ծանր է, շատ ավելի դաժան է։ Արցախը եւ Հայաստանը մնում է թե ոչ այս իշխանության օրոք ոչ։ Տիկին Զոհրաբյան, մի հարց ունեմ։ Հա նոր նախաձեռնություն է սկսվել, որի տակ հաստորագրել են մի շարք մշակութային գործիչներ, քաղաքական գործիչներ, նախկին արտգործ նախարարներ։ Ինչով է տարբերվում մյուս շարժումներից, ինչ է անելու այս շարժումը եւ ինչ ճանապարհ ունի հա անցնելու։ Ես կարծում եմ այս ապակենտրոն շարժումը, որ յուրաքանչյուր մտավորական, քաղաքական խումբ, ծնողները, երիտասարդները, տարբեր քաղաքական ուժեր իրենց ապակենտրոն շարժումն են սկսել, շատ կարևոր է, որովհետև յուրաքանչյուր սոցիալական խաղ, յուրաքանչյուր խումբ ցույց է տալիս իր անհամերաշխությունը, ցույց է տալիս իր ընդվզումը, ձեր նշած մարդկանց խումբը, որոնց միացել եմ նաև ես, ստորագրելով որպես նաև հա նախկին պատգամավոր, ըստ էության մեր հովանդակային առումով մեր պահանջը նույնն է, այս իշխանությունը չի կարող շարունակել, լեգիտիմ մանդատ չի պիտի ունենա շարունակելու բանակցությունները, որտեղ բանակցությունները իրենք տանում են բացառապես եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի օրակարգով, եւ երբ որ իրենք հայտարարում են, որ միջազգային հանրությունը մեզանից պահանջում է իջեցնել Արցախի նշաձողը, վստահեցնում եմ ձեզ, միջազգային հանրությունը Նիկոլ Փաշինյանի համար Թուրքիան է եւ Ադրբեջանն է, եւ անգամ այն գարշ գորշ գայլերի նշանից հետո, երբ որ Ուրուգվայում Թուրքիայի արտաքին գործերի նախարարը ցույց տվեց հայերից հետո, հայերի դրանից հետո խոսել խաղաղության պայմանագրի մասին, ինչ ասեմ, դա քաղաքական եւ բարոյական ցինիզմ է։ Thank you.